Անդոնի Քոչարյան համեցեք։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովում ուժային կառույցների լսումների օրը տեղի ունեցած քննարկումները, որոնք վերածվեցին որոշակի սուր հարցադրումների, իհարկե հայկական մեդիա եւ псևդո-վերլուծական տիրույթում դարձական հերթական շոուն, որին ամեն մեկն իր քիմքին հարիր քաղաքական գնահատական տվեց, բայց որևէ առողջ իրական վերլուծություն կարծես թե չկա։ Իսկ իրականում տեղի ունեցածը ներկա ժամանակների անցնող եւ գալիք բարքերի բախումների, պարլամենտարիզմի, կառավարման եւ կադրային համակարգի առողջացման եւ զորբայության բախումների վառ դրսևորում էր։ Իրականում գաղտնիք չէ, որ արժեքաբանական տեսանկյունից մեր երկրում միշտ եղել են որոշակի խնդիրներ, հատկապես ուժային կառույցներում, որտեղ ուժայինները ԽՍՀՄ-ի ժառանգած արժեքաբանությամբ 90-ականների ծանր շրջանի դրսևորմամբ Արցախյան առաջին պատերազմի հետևանքով որոշակի ինքնուրույնության պետության մեջ պետություն լինելու կամ առնվազն անզրմխելի բաստիոններ լինելու սկզբունքներով են ապրել։ 2018 թվականի հեղափոխությունից հետո մենք փորձեցինք հիմնել ժողովրդավարության, իսկ սահմանադրորեն ամրագրված պարլամենտարիզմ իր տեղն ու դերը փորձեց ամրագրել։ Պարզ է, որ բոլոր ոլորտներում էլ կամ բոնապարտիզմի բարքերը նախընտրող դիմադրողներ, ովքեր կոմֆորտ զոնաներից դուրս չեն գալիս, խնդիրը կոնկրետ անձանց մեջ չէ, հաճախ ուսադուրներով շատ երիտասարդներ թռիչքային կարիերա ունենալուց իրենց բացառիկ ու յուրահատուկ են զգում։ Խնդիրը կոնկրետ Արգիշտի Քարեմյանի հետ կապված չէ, խնդիրը Աղազարյանի հետ կապված չէ, կամ անձնավորված ինչ-որ բանավեճերի ու անձնական հաշիվների։ Խնդիրը նրանում է, որ Հայաստանի Հանրապետությունը ընտրել է ժողովրդավարության ճանապարհը, պարլամենտարիզմի ճանապարհը, որը սակայն շատ փշոտ է։ Հայաստանի Հանրապետությունում անաբարձր քաղաքական Պաշտոնյաներից միայն Հայաստանի Հանրապետության վարչապետն է, որ մշտապես գալիս է պարլամենտ, մասնակցում լսումներին, ընդդիմությունից ու լրագրողներից լսում հաճախ ծանր հարցեր, տալիս պատասխաններ։ Երբեմն լինում են քարկոծումներ ու ծանր քննադատություններ, սակայն ժողովրդավարությունը հենց դա է։ Սա է պարլամենտարիզմը, իրական ժողովրդավարություն, եւ բոլոր պաշտոնյաները պետք է պատրաստ լինեն այս միջավայրում աշխատելու։ Պարլամենտը Հայաստանի պետականության հիմնասյունն է, որտեղ գալը ամոթ չէ։ Մեզանից շատերն են խուսափում պարլամենտական լսումներից, տեղակալներին ուղարկելով եւ անհասանելի լինելով ուժեղ ղեկավար չեն դառնում։ Ալեն Դալեսը, Էդգար Հուվերնեն հաշվետվություն տվել ամերիկյան կոգրեսում, Հայաստանի Հանրապետության երրորդ հանրապետության պարլամենտում հաշվետվություն է տվել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար եւ վարչապետ Վազգեն Սարգսյանը։ Պարլամենտը քաղաքական վերահսկողության բարձր աստիճան է, քաղաքական հավասարակշռության ինստիտուտ է։ Պարլամենտական լսումներն անկախ ամեն ինչից հաջողված են լինում, անկախ ամեն ինչից ծառայում են իրենց նպատակին, քանի որ այդ լսումների արդյունքում ձևավորվում է թափանցիկություն, ժողովուրդը տեսնում ու լսում է իրական խնդիրները եւ դրանց լուծման ուղիները։ Ցանկացած գերատեսչության ղեկավար կամ ոլորտի պատասխանատու իր ոլորտում տեղի ունեցած իրադարձությունների, հատկապես խնդիրների համար պետք է հաշվետվություն տա պարլամենտին, հասարակությանը, լրագրողներին եւ այլն։ Կարծես թե մենք ձևավորել ենք բավական լավ ավանդույթներ տարբեր պաշտոնյաների, դատավորների, պետական ալ պաշտոնյաների նշանակումներից առաջ պարլամենտական լսումներ ենք անցկացնում։ Նույնիսկ եղել է դեպք, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետը նշանակվել պարլամենտական լսումներից հետո միայն։ Սրանք ավանդույթներ են, որոնք երբեք չեն եղել Հայաստանի Հանրապետությունում, եւ սրանք են, որ պարլամենտարիզմի դասական ինստիտուտների միջոցով կայացնում են իրական ժողովրդավարական պետություն։ Այս պարագայում ցանկացած պետական պաշտոնյա պետք է հասկանա, որ քննադատելը շատ նորմալ է, պետք է պատրաստ լինի լսելու ռեպլիկներ, սուր քննադատություններ։ Քաղաքական ընտրովի իշխանությունները հաճախ ենթարկվում են ծաղրի։ Հայաստանի Հանրապետությունը վերջին 5-6 տարում այս ուղղությամբ դժվարին ճանապարհ է անցել։ Անխոս կան ձեռքբերումներ, որոնք իրավունք չունեն կորցնել, սակայն հարկավոր է խորացնել այս ավանդույթները եւ ընդլայնել այն պաշտոնյաների ցանկը, ովքեր նշանակելուց առաջ պետք է գան Հայաստանի Հանրապետության ազգային ժողով եւ համապատասխան հանձնաժողովներում ներկայացնեն իրենց ծրագրերը, լսեն սուր հարցեր ու տան համապատասխան պատասխաններ եւ նշանակվեն այդ պաշտոններում, պարլամենտն ընդունելով որպես գործընկեր եւ դպրոց։ Պարլամենտարիզմի մեծ ավանդույթ ունեցող երկրները հենց այդպես են նշանակում ոչ միայն գերատեսչությունների ղեկավարներին, այլև բազում այլ առանցքային պաշտոնյաների։ Հենց այդպես է ձևավորվում պատասխանատվությունն ու քաղաքական խոհեմությունը։ Աշուշտ պարլամենտարականներն էլ պետք է իրենց տեղում լինեն եւ պատրաստ լինեն աշխատել, խոսել, պահանջել, օրենքներ մշակել, ոչ թե լինել գործադիրի հետ միշտ համաձայնվողներ։
կամ տակուկ տեղ նստածներ, ովքեր մեկ տարվա ընթացքում մեկ ելույթ անգամ չեն ունեցել, մեկ օրենքի քննարկման անգամ չեն մասնակցել լիագումար նիստերից դուրս։ Հայաստանի Հանրապետության պետականության հզորացումը ժողովրդավարության լիարժեք հաստատումն է օրենքի գերակայությունն ու թափանցիկությունը։ Շնորհակալություն, Գառնիկ Դանելյան։ Ինչա՞։ Չէ։